Շահուս խույս մեխութես արտաշորիսը կոնպերենցիա բատումշի դասրուլդա թավիս ուպլեպսիա դա ուսապտխոյպիս ուպլեպա Սարջելի սեպեկտորովիս գազրդա կոնպերենցիս դասկունիտի շեխոդրա դղիս Սակարթոլուս պարլամետիս թամջդոմարեմ Պարլամետիս թամջդոմարյած խետեպցրոմ ամթուալսած ռիսից հականում դեպլու տոնեզ է, բևրիս ախուրադղեպոց լուլեպա խործիել դեպա։ Պարլամենտիք է ախլեց իխիլավս կանուն պրոյեկցրոմ լիթաց սասամարդլոս ռոլի ամպրոցեշի իկնեպա միշնովան կատաց պատիվ լեպեպս, մաչորիս իսետ գախմավորելու սակմեզ է, սակմեպս է, մագարի թատրոգորիցարի բատոնի ու գուվավս սարչելի։ Ասերոմ ուպլեպա, ռոմենից կոնստությիս մետրոմ հետ է մուխրիտ արիստացուլի, արիս պունդամենտուրի ադամիանիս թավիս ուպլեպա, դա միս ադամիս թավիս ուպլեպա սամարդալ դամցոստրողտուրեպտան ուգիտուրեսի ալուսիլովլովիս տրոս կամող ենբուլի տա մինիմումավոլոր պարգլեպշի, ամթվալսարիսի չույան սականում դեպլո դոնեզ է պեղուրու սախորադղեպոց սուլված վախործիել էպտ, պարլամենտի ախլած իխիլավոս կանոն պրոյեկցրոմ լ